Բարև ձեզ, սա ADTV արտազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Թբիլիսիի Ալիք մեդիա հարթակի հիմնադիր, գլխավոր խմբագիր Արսեն Խառատյանի հետ։ Բարև ձեզ, Խառատյան։ Սկսենք արտաքին քաղաքական խնդիրներից, հատկապես որ շարունակվում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Գերմանիա, դուք էլ մի կարճ ժամանակ վարչապետի խորհրդականն էիք արտաքին քաղաքական հարցերի գծով եւ եթե հրաժարական տված չլինեիք հիմա այս պահին երևի թե Գերմանիայում Մյունխենում կլինեիք ոչ թե մեր տաղավարում, սա կեսկատակ։ Ամեն դեպքում այցը դեռ շարունակվում է, հասկանալի է, որ ամփոփել դեռ վաղ է, բայց մինչ այս արդեն Հայաստանի վարչապետը հասցրել է հանդիպում ունենալ Գերմանիայի կանցլերի հետ, Բունդեսթագի ղեկավարի հետ, Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում անցկացվող քննարկմանն է մասնակցել, հարցերի է պատասխանել եւ թերևս կարելի է այս կտրվածքով որոշ դիտարկումներ անել այն մասին, թե հայկական կողմից ինչ կարևոր շեշտադրումներ եւ մեսիջներ են արժանի ուշադրության եւ գերմանական կողմից ինչ շեշտադրումներ եղան, ինչ խնդիրներ առաջ քաշվեցին։ Դե կարծում եմ, որ կարևոր այց է, նախ առաջին անգամ եմ ձեր մոտ ուրախ եմ լինել այստեղ, հուսով եմ անխափան եթեր կունենաք։ Կարծում կարևոր այց է, հաշվի առնելով առաջին հերթին Գերմանիայի դերակատարությունը Եվրամիությունում։ Ես առաջին հերթին կրկին անգամ բացի երկկողմ հարաբերությունները կդիտարկեի սա նաև մեր պայմանագրի Եվրամիության հետ պայմանագրի իրականացման տեսանկյունից, առավելապես դրա մեզ համար կարևորագույն վիզայի ազատականացման տեսանկյունից Գերմանիայի դերակատարության իմաստով, մնացած տեսանկյուններից, ինչպես գիտեք, Մերկելը հեղափոխությունից հետո Հայաստանում է եղել, դեռևս 2018-ի օգոստոսին, դրան հաջորդել են ինչպես նախորդել էր եւ հետո հաջորդեց արդեն իսկ արտգործնախարարի եւ վարչապետի այցը, սա փաստացի երկրորդ այցն է Գերմանիա, այս տեսանկյունից կարծում շատ ջերմ ու լավ ընդունելություն է եղել, վստահաբար խոսվել է նաեւ Հայաստանում, խոսվել է նաեւ բաց հրապարակավ է խոսվել Հայաստանում տեղի ունեցող բարեփոխումների գործընթացի մասին, Գերմանիան ինչպես նախկինում, այնպես էլ հիմա իր կողմից աջակցությունը ինչպես ֆինանսական իդեպ, այնպես էլ նաեւ գիտելիքի եւ պետական կառույցների աջակցության տեսանկյունից շարունակում է, այստեղ Գերմանիայի տեխնիկական աջակցության կառույցները կարծեք թե ընդլայնում են իրենց գործունեությունը, հանձնառությունը ինչպես քաղաքական իմաստով Գերմանիայի մեր բարեփոխումների օրակարգին, այնպես էլ ընդհանուր առմամբ Հայաստանի եվրոպական ինտեգրման գործընթացում շարունակում է կայուն լինել եւ ամուր լինել։ Հակամարտությունների կարգավորման տեսանկյունից գիտեք, որ նաև հայտարարություններ եղան, այստեղ չափազանց կարևոր եմ համարում այն հիմնական առանցքային ձևակերպումը, որ վարչապետը վերահաստատեց, որը վերաբերում է անվտանգությանը, սա թերևս մեր արտաքին քաղաքականության հետհեղափոխական շրջանում արտաքին քաղաքականության առավել կարևոր կետերից է, որ հստակեցվել է, որ առաջին հերթին մենք դիտարկում ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտություն եւ Արցախի ժողովրդի իրավունքները հենց անվտանգության ապահովման։ Դուք ասում եք տարածք, մենք հասկանում ենք անվտանգություն, վարչապետ ձևակերպում մոտավոր։ Իհարկե, անդրադարձ եղավ Ղարաբաղյան խնդրին, նախ Մերկելը հայտարարեց, որ Փաշինյանի հետ քննարկելիք ամենակարևոր հարցը Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում առաջընթաց ունենալն է։ Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում կազմակերպված քննարկման ժամանակ վարչապետը ադրբեջանցու հարցերի պատասխան, ի թիվս այլ ձևակերպումների խոսեց Շահումյանի օկուպացիայի մասին, այստեղ գնահատվեց որպես կարևոր արձանագրում։ Վարչապետը խոսեց ժողովրդավարության մասին, որպես Ղարաբաղի հարցի կարգավորման կարևորագույն դետալ, սա հատկապես Ադրբեջանում կայացած ընտրությունների ֆոնին կարծում եմ կարևոր է։ Նախորդին Ադրբեջանում տեղի ունեցավ Կասպրճիկի հանդիպումը Լեռնային Ղարաբաղի այսպես կոչված Ադրբեջանի համայնքի հետ, որը Ադրբեջանում գնահատվեց որպես մեծ ձեռքբերում դիվանագիտական, ինչ է կարծում ինչ որ մենք կարևոր փոփոխությունների նախաշեմին ենք, նախ ուզում եմ անդրադառնալ այդ հանդիպումներին, հիշենք, որ արտգործնախարարների հանդիպումների ժամանակ էլ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահն էր համանման մի հանդիպում ունենում Ադրբեջանում, հիմա արդեն Կասպրճիկն է հանդիպում, այսինքն բանակցության կողմերից մեկի անհամաձայնության պարագայում համանախագահները կսկսեին նման գործընթաց, իսկ այդ գործընթացը Ադրբեջանում գնահատվում է որպես լեգիտիմ մենք էլ կարող ենք դա համարել որպես ինչ-որ առումով Ղարաբաղի ադրբեջանական համայնքի լեգիտիմացում։ Տեսեք, իսկ ինչ Ղարաբաղում ադրբեջանական համայնք չի եղել։
եղել է, չէ, այսինքն Ղարաբաղում եղել են ադրբեջանցիներ, ապրել են ադրբեջանցիներ 1989 թվականի մարտահամարով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում շուրջ 20% բնակչությունը ադրբեջանցի է եղել կամ մահմեդական, որտեղ միայն ադրբեջանցիներ չէին։ Ստեղ խնդիրը իհարկե եւ մեզ համար անընդունելին այդ Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքին Լեռնային Ղարաբաղի առաջիկայում ընտրությունները ցույց կտան ժողովրդավարական ճանապարհով ընտրված ներկայացուցիչներին համահարթեցնել, հավասարեցնելն է։ Սա անընդունելի է եւ անընդունելի է լինելու։ Այս խնդիրը նոր չի։ Դեռևս 90-ականներին, երբ որ Տեր-Պետրոսյանի օրոքային բանակցություններ ընթանում, Ալիևը բերում էր այդ համայնքի ներկայացուցիչներին, նստեցնում էին, մերոնք հասնում էին նրան, որպեսզի նրանք ներս չգան սենյակ։ Նրանք սպասում էին միջանցքներում։ Հիմա եթե պիտի նայելու լինենք ժամանակի մեջ։ Այսինքն հարցն չի թե Ղարաբաղի ադրբեջանցիները գոյություն ունեն, թե չունեն, մենք դա կասկածի տակ չենք առնում, իհարկե ունեցել են։ Հարցն այն է, որ իրենք նույն կարգավիճակով ինչ որ Լեռնային Ղարաբաղն է, որևէ տիպի բանակցային գործընթացի մասնակցելու հնարավորություն պիտի չունենան։ Բայց այն, որ միջնորդ երկրները եւ ՄԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը այս կամ այն կերպով այդ համայնքի ներկայացուցիչների այդ շփումներ ունեցել են, դա ունեցել են նաեւ նախկինում։ Այսինքն ես այստեղ մեծ մտահոգության կարիք չէի տեսնի։ Այո, որոշակի սիգնալներ այստեղ պետք է դիտարկել եւ մտահոգություն ունենալ։ Խոսքը սիգնալների մասին է, որ ասում ենք, կարծես թե լեգիտիմացնում են Ղարաբաղի այսպես կոչված համայնքի ներկայությունը, սիգնալների մասին է անհանգստությունը, որ արդյոք գործընթացը տանում է դեպի բանակցային սեղան։ Հիմա տեսեք, չգիտենք նախ ինչ կարող ենք փորձել վերլուծել, հասկանալ ինչ նկատի ունեն սրանով կամ այս հանդիպումը ինչ կարող է նշանակել։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ հայկական կողմերի համար Ադրբեջանի համայնքը որպես այդպիսին բանակցային գործընթացի սուբյեկտ ճանաչելու մոտեցումն անընդունել լինելու։ Այլ հարց, որ բնականաբար, եթե մենք իսկապես կարգավորման ենք գնում, ապա իհարկե պիտի հաշվի առնվեն բոլոր կողմերի, բոլոր ուրեմն այս կոնֆլիկտի արդյունքում տուժած բոլոր խմբերի խնդիրները, այդ թվում նաև ձեր նշած վարչապետի կողմից շատ լավ է որ բարձրաձայնել Շահումյանի օկուպացիան, այդ թվում նաև Բաքվի, Սումգայիթի, Կիրովաբադի եւ այլ համայնքների հայ փախստականների խնդիրը։ Ես այս ուղղությամբ կաշխատեի։ Ես կարծում եմ, որ մեր պետական գերատեսչությունները այստեղ պետք է շատ կարևորեն, գարդմանահայության խնդիրները բարձրաձայնեն։ Կարծես թե մենք այս տարիների ընթացքում ամբողջապես դուրս ենք դրել Ադրբեջանի հայ համայնքների ուրեմն խնդիրը որպես այդպիսին։ Այսինքն, եթե իսկապես ուզում ենք համապարփակ լուծման գնալ, ապա իհարկե այս հակամարտության հետևանքով տուժածների բոլոր կողմերի, բոլոր խմբերի շահերը պիտի հաշվի առնվեն։ Այսինքն, այս լայն համատեքստում, այո, նաև Ղարաբաղի ադրբեջանական համայնքը ինչ որ սուբյեկտայնություն կունենա։ Ինչ վերաբերում է խոսել, կրկնեմ, տևական ժամանակ Ադրբեջանը փորձել է սա անել։ Կա Ղարաբաղի ադրբեջանցի համայնք եւ հայ համայնք։ Մենք ասել ենք, որ դա այդպես չի, բոլորն են հասկանում, որ այդպես չի։ Եվ ես կարծում եմ, որ իրական քաղաքական մակարդակում Ադրբեջանին եւ Բաքվին էլ շատ կոնկրետ սիգնալներ են տրվում այն մասին, որ այդ կարգավիճակով, այդ կերպով, այս մարդկանց ներգրավելով շատ հեռու չենք գնալու, թե միտեղ, մի կտոր, մի հանդիպումով ինչ կփոկեն եւ դա կներկայացնեն որպես այսպես բացառիկ նվաճում կամ հաղթանակ, սա մի բան է, իրականությունը գետնի վրա բոլորն են հասկանում, առաջիկայում կրկնեմ Արցախում ընտրություններ են լինելու, ես կարծում եմ, որ այն տրամաբանությունը եւ այն քաղաքականությունը, որով մենք առաջ ենք շարժվում, Հայաստանը եւ Արցախը շարունակաբար իրար ել ավելի ինտեգրելուն է միտված, ես մի բան ասեմ, որ շատերի ուշադրությանը օրինակ վրիպեց թերևս, այս տարի, եթե նախկինում Արցախը իր բանակի օրը տոնում էր մայիսի 8-ին կամ 9-ին, այս տարի նույնականացրեցինք հունվարի 28-ին ենք նշում, այսինքն բանակցային գործընթաց կա, խոսակցություններ կան, բայց մենք հավատարիմ ենք մնում Արցախը Հայաստանի հետ ոչ միայն իրականության մեջ ինտեգրացիային, այլև նաև ֆորմալ առումով նույնականացնելն։ Այդ առումով հատկանշական էր նաև վարչապետի պարզաբանումը հարցին, թե Հայաստանը, Արցախը եւ վերջ եւ այսինքն ինչ էր ասում վարչապետը, ասում էր սրանով ես նկատի ունեմ այն, որ Արցախի անվտանգությունը որևէ հարձակում Արցախի ժողովրդի վրա, դա առաջին հերթին մեր համար Հայաստանի հարձակում Հայաստանի, սա հարձակում է Հայաստանի վրա։
Հիշեցիք Արցախում կայանալիք ընտրությունները, հիմա Ադրբեջանում ընտրությունները կայացան, թեև ընտրություններից հետո կարծես թե էլի ընտրություններ, մանդատների վերապաշխում է իրականացում, թե ինչ չեմ հասկանում։ Առջևում Արցախի ընտրություններն են, երևի պիտի սպասել ակտիվ բանակցային գործընթաց Արցախի հարցում, ինչ որ այս նախընթաց զարգացումները արտգործ նախարարների աննախադեպ երկար հանդիպում, հիմա Գերմանիայում այս հայտարարությունները մի խոսքով կարծես ինչ որ բանի նախապատրաստության շրջան է։ Դե ես մի անգամ ասել եմ, կարծում եմ կհամաձայնեն շատերը, որ Ադրբեջանը մեր հեղափոխությունից հետո Ադրբեջանի, այսպես ասենք, գոնե գործող քաղաքական ու հիմնական վերնախավը ուզի թե չուզի պիտի հարմարվի եւ հասնի Հայաստանի հետևից, այս իրականում այդպես է։ Դա դեռ սկզբում դրսևորվում էր նրանով, որ ասենք եթե Փաշինյանը հեծանիվով փողոցեր դուրս գալիս, Ալիևն էր հեծանիվով մի բան անում, Փաշինյանը որդուն ուղարկում էր բանակ, Ալիևը որոշում էր որդուն ուղարկել բանակ։ Այսպես շատ նման բաներ կտեսնեք, ավելին ասեմ, իրավիճակներ կային, երբ որ օրինակ Ալիևն առաջին անգամ պիտի հանդիպեր Փաշինյանին, այդ ձեռք սեղմումն իր համար ներքին լեգիտիմություն էր բերում։ Ես պնդել եմ եւ հիմա էլ կարող եմ ասել, որ հատկապես նախնական շրջանում եւ կարծում եմ մինչեւ հիմա Փաշինյանի հեղինակությունը գուցե հանրային շրջանում Ադրբեջանում ավելի բարձր է, քան Ալիևինը։ Այսպիսի հետաքրքիր փոփոխություններ կան։ Հիմա հաշվի առնելով մեր խորհրդարանում հատկապես խորհրդարանական դիվանագիտության տեսանկյունից երիտասարդ նորարյունը, լեզվական իմացությունները, կրթությունը, կարծում եմ, որ Ադրբեջանի ԵԽԽՎ-ին հատկապես շատ է զգացվում։ Ակնհայտ է, հա, այսինքն կլինեն տեղեր, որտեղ գուցե դեռևս շատ էական առաջընթացներ չունենք, բայց ակնհայտ է, թե ինչ նոր ուժով է, եթե նախկին խորհրդարանում տարբեր պատվիրակություններում քվոտայավորված չգիտեին ում տանեն, որովհետև պարզապես լեզվի իմացության խնդիր կար։ Հիմա ես չեմ ուզում այս մասին շատ հաճախ կրկնել, բայց կամ նոր սերնդի խնդիր կար։ Հիմա այդ խնդրեմը ոչ միայն չունենք, այլև կարծում եմ, որ մարդիկ նույնիսկ եղանում են, բայց ես պատվիրակությունում չեմ, այսինքն այս առումով թարմարյան, թարմ մտքի պակաս չունեն, ուստի կարծում եմ, որ Ադրբեջանը խնդիր ուներ հասնելու մեր խորհրդարանին եւ այս խորհրդարանական ընտրությունները, անկախ նրանից թե ինչպես իրենք դա արեցին, նաեւ ուրեմն մասամբ սրանով էր պայմանավորված։ Արդյոք սա կնշանակի բանակցային գործընթացի նորացված ավելի ակտիվ շրջան, անկախ ամեն ինչից, այո, կարծում եմ, որ վաղ թե ուշ այս փոփոխություններից հետո եւ Ղարաբաղյան ընտրություններից հետո ընտրական ցիկլերն ավարտվելու են, իսկ ընտրական ցիկլերը մի տարի առաջ, դրանից կամ 2 տարի առաջ սովորաբար մեծ եւ երկարաժամկետ փոփոխությունների տեսանկյունից լավ չեն, ուստի հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս ընտրությունները լինելու են եւ փաստացի առաջիկայում ել չեն սպասվում ընտրություններ, մեր հանրակրվեն էլ ավարտվի նոր, ուրեմն կարծում եմ, որ այո նորացված եւ ավելի լայնա մասշտաբ բանակցային գործընթաց պետք է ակնկալել։ Ավելին ասեմ, ես կարծում եմ, որ Հայաստանը, հայկական կողմերը պիտի շատ ավելի ակտիվորեն փորձեն ժողովրդավարականացնել, լիբերալիզացնել բանակցային գործընթացը ներառելով հնարավորինս շատ խմբեր, ոչ միայն խորհրդարանական դիվանագիտությունը եւ արտաքին քաղաքական գերատեսչությունը, այլև քաղաքասարակության եւ փորձագիտական տիրույթը, մեդիա տիրույթը, այն ինչ որ արվել է մինչև հիմա հետհապական շրջանում, ըստ էության ոչինչ է։ Ես նկատի ունեմ վստահության ամրապնդման տեսանկյունից, քաղաքասարակության տեսանկյունից եւ այն բոլոր կառույցները, որոնք քաղաքասարակության, այսպես կոչված ժողովրդական դիվանագիտության տիրույթում են գործում, նրանք էլ սպասում են ակտիվորեն, որպեսզի գործընթացը մեկնարկի, որպեսզի ավելի լայն եւ ավելի մեծ ծավալուն դրասաղմերն արդեն նշмарվում են ժուրնալիստների փոխայցելություն, բան երևի։ Դե մի ժուրնալիստների փոխայցելություն եղավ դեռևս, որ ես չգիտեմ ինչ արդյունք տվեց, այսինքն լավ էր, բայց ինքը ինձ համար շատ ավելի շատ գալոչնի, այսպես ասած, բանը ինքը լուրջ չի։ Մինչ այս տարբեր փուլերում հանրային դիվանագիտության, փորձագիտական լրագրողական տարածքներում, սահմանային գյուղերի գյուղապետերի մակարդակում մեծ եւ երկարատև փորձառություն կա հայ-ադրբեջանական երկխոսության։ Հիմա սա ամբողջացնել հասկանալուց հետո պիտի նոր իրավիճակում հասկանանք, թե ոնց ենք առաջ շարժվելու։ Լավ, խոսքի մեջ վկայակոչեցիք մեր հանրակրվեն էլ ավարտվի, նոր տեսնենք, գանք հիմա Հայաստան, մեր այսօրերի ամենաանփոփոխ թեմային, թերևս հանրակրվեին, շատ ենք քննարկում, դուք ինչ կասեք այս գործընթացի անհրաժեշտության, սահմանադրականության մասին։ Ես այս մասին խոսել եմ, ես կարծում եմ, որ քաղաքական եւ իրավական առումով շատ լավ լուծում է գտնվել, շատ գրագետ լուծում է գտնվել, էթիկական իրավական առումով է։ Այո։
Իսկ այն փաստարկները, որ Սահմանադրությանը հակասում է, որ սա ինչն է հակասում, որ պետք է դիմել դա իմպերատիվ պահանջ է Սահմանադրության, որ պետք է դիմել Սահմանադրական դատարան։ Դուք էլի գալիս ենք այդ նույն ցիկլին, հա։ Սահմանադրությունը գրվել է այնպես, որ առանց Սահմանադրական դատարանի այս երկում որևէ բան հնարավոր չի անել։ Անկամ ուղիղ ժողովրդավարություն իրականացնել հնարավոր չի։ Ուրեմն ինչ ժողովրդավարության մասին է խոսքը։ Եթե դու պատրաստ ես որպես քաղաքական ուժ վտանգի տակ դնել քո ամբողջ ներկայությունը քաղաքականացնում ես, ես դնում եմ հանրաքվեի, թող ժողովուրդը որոշի, այսինքն ունենալով լեգիտիմություն խորհրդարանում 88 ձայնով անց ես կացնում հանրաքվեի վերաբերյալ որոշումը, եւ դրանից հետո միևնույնն է ասում են դու միևնույնն է դա չես կարող անել։ Լավ, իսկ ինչպես պիտի կարողանանք փոփոխություն բերել այդ դեպքում, թող մեկն ինձ բացատրի։ Ես մի բան կասեմ, ես գիտեմ հետեւյալը, որ այդ տրամաբանությամբ եթե գնալու լինենք, որևէ գլոբալ փոփոխության հնարավոր չի լինելու հասնել։ Նույնիսկ եթե մեր միջազգային գործընկերները այսօրվա գործող Սահմանադրության հիմքով քննադատություններ կհնչեցնեն, իսկ այդպիսիք թերևս կլինեն։ Ուղիղ ժողովրդավարության դրսևորման հանրաքվեի միջոցով խնդիրը լուծելը անխոցելի է ըստ էության բոլորի համար։ Ես վստահ եմ, որ ակտիվ եւ ինտենսիվ խոսակցություններ են ընթանում նաեւ հիմա այդ նույն մեզ ասում են շրջանցում եկես է կանում եւ այլն, նույն Վենետիկի հանձնաժողովի հետ, միջազգային մյուս կառույցների հետ, բայց այն որ հանրաքվեի միջոցով ենք փորձում եւ ժողովրդի ուղիղ կամ արտահայտման միջոցով ենք խնդիրը փորձում լուծել, կարծում եմ որ շատերի համար ընդունելի եւ հասկանալի է, առավել եւս այդ դեպքում ինչու շրջանցել, եթե համոզված ենք որ շատերի համար, այդ թվում միջազգային կառույցների համար ընդունելի եւ ընկալելի եւ հասկանալի է։ Հիմա ներսում մենք բացատրում ենք, որ Սահմանադրական դատարան չենք դիմում, որովհետև լեգիտիմության խնդիր ունի Սահմանադրական դատարանը, վստահության խնդիր ունի Սահմանադրական դատարանը եւ նաեւ որ Սահմանադրական դատարանի դատավորները չեն կարող իրենց պաշտոնավարման շարունակությանը վերաբերող հարց քննարկել եւ այլն եւ այլն։ Դրա համար մենք դիմում ենք ուղիղ ժողովրդավարության մեթոդին։ Այդ դեպքում ինչու ենք շրջանցում եվրոպական կառույցներին, նույն Վենետիկի հանձնաժողովին եւ նման արձագանքներ ստանում։ Չենք շրջանցում, Վենետիկի հանձնաժողովը իր վերաբերմունքն է արտահայտում, մենք էլ մեր անհամաձայնությունն ենք հայտնում։ Կրկնեմ, Վենետիկի հանձնաժողովը վերջին այցանի ճշմարտությունն արտահայտող կառույց չէ։ Այո, կարևորագույն կառույց է, որի յուրաքանչյուր ձևակերպում մեզ համար կարևոր է եւ շարունակելու է հաշվի առնվել, սակայն մենք մեր երկրի ներքին գործերը լուծելու համար ես կրկնեմ, բոլոր երկրները, այդ թվում նաև տարածաշրջանի մեր շատ հարևան երկրները, Վրաստանը, ասենք 2005-ին, 6-ին, երբ անում էին իրենց փոփոխությունները, այդ նույն Վենետիկի հանձնաժողովին ասում ենք, խնդրում ենք, մի խառնվեք, թույլ տվեք, որպեսզի անենք։ Դուք ինքներդ գիտեք, թե ինչու ենք մենք այս վիճակում։ Այդ նույն Վենետիկի հանձնաժողովը շատ լավ գիտի, թե ինչպես է ստացվել, որ մենք այսպիսի սահմանադրություն ունենք այսօր։ Եվ այս սահմանադրական կազուսը, ճգնաժամը, որի մեջ ընկել ենք, նաև մեծ հաշվով իրենց ինչ որ իմաստով, անգործության կամ աչք փակելու արդյունքում կամ հետևանքով է։ Այսինքն, այստեղ երկերեսանություն է ստացվում մի կողմից թույլ տալ, որ հասնենք այս վիճակին եւ այսպիսի սահմանադրություն ունենանք, այդպիսի սահմանադրություն ունենալու պատճառով ենք նաեւ ունեցել հեղափոխություն, որովհետեւ ակնհայտ դարձավ թե ինչի էր այդ սահմանադրությունը փոխվել։ Հիմա էլ ասում են այդ նույն սահմանադրության հիման վրա շարունակեք գործել, որովհետեւ սա է միակ օրինական ճանապարհը։ Ճիշտ են ասում։ Օրինական ճանապարհը պահում ենք եւ այդ օրինական ճանապարհը պահելու համար է որ գնում ենք հանրաքվեի եւ ոչ թե խորհրդանի մեծամասնություն ունենալով պարզապես այդ նույն 213-րդ հոդվածը փոխում ենք եւ այդ կերպ շրջանցում լավ ներսում Սահմանադրական դատարանի հարցով նկարագրեցինք թե ինչու չենք դիմում միջազգային կառույցներին, բայց խնդիրը այդտեղ չի ավարտվում, շարունակություն կարող է ենթադրվել, չէ, ասենք նույն Սահմանադրական դատարանի դատավորները իրավունք ունեն արդար դատաքննության, իրենց իրավունքները պաշտպանելու եւ կարող են դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան, իսկ մասնագետներ կան նույն Գերմանիայից, որոնք նկատի ունեն մեր տեխնացուն, որ առաջադրվել, ասում են, որ նախադեպեր կան, երբ որ Սահմանադրական դատարանի դատավորները դիմել են մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ հաղթել են զուտ այն պատճառով, որ ներպետական դատական համակարգում չկա այն լեգիտիմ մարմինը, ում կարելի է դիմել պաշտպանելու սեփական իրավունքները։ Ճիշտ է եւ իրենք ազատ են դիմել
իրենց իրավունքների համար եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում, մենք այդ դատարանի վճիռները եթե տեսնում եք, դեռևս 15 տարի առաջվանից մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմաց մեր քաղաքացիների իրավունքների վերականգնումը հիմա անում է այս կառավարությունը։ Հիմա ես չեմ ուզում խոսել այն մասին, թե որքան կտևի այդ գործերը, ինչ վճիռներ կլինեն, եթե պիտի լինեն, բայց ես կարծում եմ, որ մեր սահմանադրական դատարանի անդամները շատ ավելի ողջախոհ կգտնվեն եւ անգամ այն հնարավորությունը, որ իրենց դեռ տրված է մինչև այս ամսվա վերջ, ընդունել հնարավոր լուծում։ Ես կրկնեմ, մարդիկ, որոնք գրել են այսպիսի սահմանադրություն, իմ դատավորը լինելու իրավունք չունեն։ Մարդիկ, որոնք որ այսքան տարի շարունակաբար երես են լվացել այն իշխանությունների, որոնք որ բոլորս գիտենք, թե ինչ են արել, բոլորս գիտենք, թե ինչի համար է այս հեղափոխությունն եղել, հիմա իմ համար ամենաբարձր ատյանի, ամենաբարձր դատարանի դիրքերից վճիռ կայացնելու իրավունք չունեն։ Հիմա թե այս ամենին կնայենք, ինչպես կնայեն միջազգային մեր գործընկերները, պիտի հասկանանք, բայց այստեղ կա, կրկնեմ, խորը եւ կարեւոր բարոյայթիկական խնդիր, երբ որ դու չունես վստահություն այդ կառույցի նկատմամբ, այն մարդկանց նկատմամբ, ովքեր այդ կառույցը ներկայացնում են, որոնք տարիներ շարունակ ուղղակի կնքել են այն բոլոր վճիռները, որոնք որ իրենց մատուցվել է գործադիր իշխանության կողմից, հիմա մեզ բացխելք են բացատրում եւ պատմում են, թե ինչպես է իրավական ճանապարհով լուծումը։ Այսքան հանդուրժել հասել ենք այս կետին, ես կրկնեմ, սա էլի եմ ասել նախկինում։ Դուք պատկերացրեք 2018-ին այս մարդկանց կանչեին այն ժողովրդական ալիքի շրջանում եւ ասեին գնացեք տուն։ Մի րոպեում կգնայի։ Այդ բարձ է։ Ընտրվեց այս ճանապարհը, բայց կարծես թե չգնաց։ Բարձ է, հեղափոխության այդ պիկի ժամանակ, եթե հեղափոխությունը թեթև անցներ պարզապես սահմանադրական դատարանի դռնով, այսօր այդ հարցը չէինք ունենա եւ հարցեր էլ չէին առաջանա։ Այն հարցերը, որոնք որ մենք քննարկում ենք։ Իսկ քաղաքական հարթության մեջ ինչ զարգացումներ կլինեն։ Օրենքը սահմանում է, որ պետք է լինի մեկ այոյի կողմ եւ մեկ ոչի կողմ։ Այոյի կողմ կարող են կազմավորել խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները, ովքեր դեմ են քվեարկել կամ ձեռնպահ են քվեարկել, մենք տեսնում ենք, որ խորհրդարանում եւ Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճ Հայաստանի ձեռնպահ են մնում, արտախորհրդարանական ուժերից արդեն հայտարարություններ կան, հանրապետականը մասնավորապես, որ չի մասնակցելու, ինչ է լինելու ոչի կողմի ձևավորման հարցը։ Նու հայտարարություն կա, որ իրավաբաններ եւ իրավապաշտպաններ ձևավորում են, բայց եթե քաղաքական ուժերը չկան, սա չի ազդելու հանրակրվեի լեգիտիմության վրա։ Տեսնենք, ես հասկանալի է ինչ են անում, հանրապետականների հայտարարություններն էլ է հասկանալի, ոչի շտաբ չձևավորելու մոտեցումն է հասկանալի, գուցե այո, կասկածի տակ առնելու հանրակրվեի լեգիտիմությունը իրենց նպատակն է, բայց խնդիրը հետևյալն է, մենք պիտի ապահովենք հսկայական քանակով մարդկանց մասնակցություն։ Եթե այդ մասնակցությունը եղավ, իսկ լավ աշխատելու պարագայում ես վստահ եմ, որ ավելի քան լինելու է, եւ հանրությունը եւս մեկ անգամ իր այոյով ոչ պիտի ասի նախորդ ներկիներին, ապա դրա լեգիտիմության խնդիրը ո՞րն է։ Այսինքն, եթե դուք ոչ եք ասում կամ ձեռնպահ եք մնում կամ այդքան էլ կողմնորոշված չեք, որոշեք ինչ եք անում, քաղաքականությունը այս փուլերում հատկապես այոյի եւ ոչի սև ու սպիտակի տրամաբանության մեջ է, ինչքան էլ մենք արդեն չսիրենք։ Իհարկե, սևի եւ սպիտակի միջև կան բազմաթիվ երանգներ, բայց սա այդ պարագան չի։ Դուք ասում եք այո կամ ոչ։ Հիմա եթե հանրության դուք գիտեք հանրակրվեի մասնակցության բարձր թվերի խնդիրը, այսինքն 650,000-ից ավել քաղաքացու մասնակցություն կա։ Եթե մենք 202 գրանցված ընտրողներ, իսկ մենք մեր երկրի դեմոգրաֆիայի պայմանները գիտենք իրականում եւ իրական պատկերը պիտի տեսնենք կրկին անգամ։ Եթե այդ քանակի մասնակցությունը լինելու հանրային, այսինքն ել ինչի մասին է խոսքը, եթե այդքան մարդ ընտրատեղամաս է գնալու եւ իր քվեով ապահովելու է այս հանրակրվեն, ինչ լեգիտիմության խնդիր է։ Տեսնենք, մասնակցության հարցը իշխանությունների համար գլխացավանք կդառնա, թե կկարողանան լուծել։ Եվս մեկ հարց եւ ավարտենք թերևս ջայ-ջագատ 2020։ Ինչ է իրենից ներկայացնում, որին ակտիվ մասնակցություն ունեք, ինչ քայլարշավ է, որտեղից ու ինչի համար։ Հարցի համար այս գործընթացում ենք ներգրավված սկսած 2015 թվականից Հնդկաստանի մեր գործընկերները, Գանդիի հիմնադրամի մեր գործընկերները, իսկ որպեսզի պատկերացնեք, թե Հնդկաստանի մասշտաբների համար Գանդիի կուսակցությունն այսօր Հնդկաստանում երկրորդ ամենամեծ կուսակցությունն է, դա նշանակում է մոտ 400 միլիոն մարդ։ Գանդին ընդհանրապես գիտեք, որ
համամարտկային սիմվոլ է դարձել ոչ բռնի մեթոդով պայքարի ճանապարհ անցնելու եւ ես անձամբ տարիներ առաջ սկսել եմ այս գործընթացում ներգրավված լինել եւ որպես կոնֆլիկտաբան եւ որպես խաղաղարար նեղաձեռնությունների մասնակից մարդ ուրեմն սա Գանդի 150-ամյակին սկսած 2019-ի հոկտեմբերից Դելիից քայլարշավ է, որի նպատակն է հասնել մինչև Ժնև 14000 կիլոմետր ճանապարհ են անցնելու 10 երկիր է ներգրավված հիմնական խնդիրները ջայջագատ ինքը նշանակում է հաղթանակ աշխարհին այս գործընկերները որոնք Հայաստան են հասել 2 օր առաջ հաղթանակ է խաղաղություն հաղթանակ աշխարհին խաղաղության քայլերթ խաղաղության եւ բռնությունը մերժելու քայլերթ ուրեմն նպատակը Ժնև հասնելն է սեպտեմբերի ամսին ՄԱԿ-ի ուրեմն գագաթնաժողովին որտեղ հնգօրյա կոնֆերանս է լինելու որտեղ 5000-ից ավել մասնակից է լինելու եւ համամարտկային խնդիրների շուրջ համախմբելու կոչ է սա կլիմայական փոփոխություններին է վերաբերում, աղքատությանն է վերաբերում, սոցիալական խնդիրներին է վերաբերում եւ ամեն երկրում ուրեմն կենտրոնանում են այդ երկրի նաեւ հետ կապված խնդիրները հասկանալու մենք 40-ից ավել գյուղերում ենք լինելու քաղաքներում ենք լինելու ամբողջ Հայաստանը ոտքով անցնելու են եւ ուրեմն հետո Վրաստանով հասնելու են Սև ծով եւ ծովով հասնեն Բուլղարիա Ադրբեջանը չկա Ադրբեջանին ի սկզբանե առաջարկվել է լինել իդեպ ասեմ որ նաեւ մի լավ գաղափար կար որ նախագահ Արմեն Սարգսյանից էր եկել ասում էր Ադրբեջանին առաջարկենք Նախիջևանը բացեն որտեղ Իրանից են գալիս որոշ գործընկերներ Նախիջևանով անցնեն եւ Արարատի մարզով երասխով գան Հայաստան սա նաեւ եթե իսկապես Ադրբեջանը կողմնակից է ուրեմն հարաբերությունները բարելավելուն եւ վստահություն վերականգնելուն, ապա սա լավ հնարավորություն եւ առիթ է այդպիսի նախադեպ ստեղծելու ցավոք անհաղորդ մնացին ադրբեջանցի մեր գործընկերները։ Ընդհանրապես այս ամբողջ գործընթացում բավականին այսպես ասենք կամ չէին պատասխանում կամ ընդհանրապես չէին ուզում ներգրավվել ուստի մենք շարժվում ենք մեր տրամաբանությամբ սա ուրեմն կրկնեմ 10 մոտ 1 տարի տևող քայլարշավ է մասնակիցներն են ոչ միայն Հնդկաստանից հենց հիմա Հայաստանում են Եվրոպայից, Իսպանիայից, Ֆրանսիայից, Նոր Զելանդիայից, Աֆրիկայից մի մասնակից ունենք, որ կգա, Կանադայից եւ ուրեմն հիմնականում նաեւ Հնդկաստանի տարբեր հատվածներից 40-45 օր տևող քայլարշավի հիմնական նպատակն է լինելու Գանդիի գաղափարների ոչ բռնի մեթոդներով պայքարի տրամաբանությունը, բայց նաեւ ամենօրյա ռեժիմով մենք մեր երկրի համար կարևոր խնդիրներ ենք արծարծելու, ուստի մեր հեռուստադիտողին եւ մյուսներին, ովքեր որ հետաքրքրված են այս գործընթացով, կոչ եմ անում հետևել ջայջագաթին, կարծում եմ հետաքրքիր է լինելու շատ հետաքրքիր մտածող մարդիկ են այստեղ, գանդիական մեթոդներով տարիներ շարունակ պայքարած մարդիկ աշխարհի տարբեր հատվածներում ասկետիկ ապրելու, ժուժկալ ապրելու տրամաբանությունը քարոզելով մտնելու են դպրոցներ, խոսելու են մեր հանրության տարբեր խմբերի հետ եւ ապրիլի սկզբին արդեն երբ հայաստանյան հատվածը կավարտվի մեկօրյա համաժողով ենք անելու Երևանում, որտեղ գիտական եւ հրապարակախոսական ելույթներ կլինեն խոսելով ընդհանրապես աշխարհում ոչ բռնի մեթոդներով պայքարի փորձի մասին համաժողովը նվիրված է լինելու մեր հեղափոխության 2-ամյակին իսկ այս քայլարշավի մասնակիցները ավելի քան այսինքն պատկերացրեք 5 տարի առաջ երբ որ մենք այս քայլարշավը պլանավորում էինք արդեն իսկ ոչ մեկը չգիտեինք որ հեղափոխություն կլինի 2016-ին հանդիպել են նաեւ Նիկոլ Փաշինյանի հետ եւ քաղաքացիական պայմանագրի հետ որտեղ այն ժամանակ մենք որպես հիմնական պարտներ էինք հանդես գալիս եւ փաստացի ունենք բացառիկ օրինակ նաև վերջին տարիների ընթացքում մեր Թավշյա հեղափոխության, որտեղ հենց քայլելու մեթոդով, քայլելու միջոցով կարողացել ենք ոչ բռնի մեթոդով փոփոխության հասնել, հուսամ այդ ոչ բռնի մեթոդով փոփոխությունը նաև կշարունակվի եւ կտրանսֆորմացվի այն բարեփոխումների համապարփակ օրակարգին, որում ձեռնամուխ է եղել այսօրվա կառավարությունը։ Ձեզ հաջողություն, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի Թբիլիսիի մեդիա ալիք մեդիա հարթակի հիմնադիր, գլխավոր խմբագիր Արսեն Խառատյանի հետ, հետևեք մեզ Ardeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կհանդիպենք։